Մեր միջազգային փորձը ուսումնասիրելով, նոր աղբավայր կառուցելով եւ նոր աղբավայրում վերամշակման գործարան կառուցելով վերջնականապես այս խնդիրը կլուծենք ոչ միայն նուբարաշենցիների համար, այլ նաեւ ամբողջ Երևանի համար։ Meğer tarihi Uruguay Çinare veririz. İnterview'umuz nekaри haricuna da anasına mı? Ki? Это կաթը բա ոնց են ուտում։ Դե իրեն պետք է լեն ասես այդ ոնց ասում է դոն բոնչկո Ոծարերս վարեն հետ արես մտնում են ստե իմախբե որամո եմ լի ես երկու էսա կանաչելա չէ ես անասունները մտնում են ստե հիմի ես որ սալկասն եմ ասում օգոստուր Любой ժամին Uruguay ժամին արի հարիցունա անասունա մտնում բրանջան Գնում են այնտեղ այդ անասունները այնտեղ ուտում են խմում են իրանց համար չգիտեմ Հետո էլ վերջում ով որ ինչ ջոկեց բրծավ բերեց, ավրը բերեց, հետևից պաժար են տալիս, թու բանը գցում են, կրակը գցում են, վառում են, դե ժողովուրդ եկեք նստեք ու շնչեք։ Ասում եմ նստած ստեղ հաց ուտելուց ցնես, ավելի լավ է շուտ անես, փախնես, վերևեջ թավակես մտնես ներսը, դռներն ու պատուհանները փակես, դե մի կտոր հաց ուտես, չեմ դու ես բացեթարում նստես։ Հավանական է ես ալերգիա եմ ձեռք բերել դրանով։ Ոնց եք դուք պատկերացնում ցանկացած մարդ Երևան քաղաքի բնակիչ ոնց կպատկերացնի կամ ոնց կմեկնաբանի աղբավայրի մոտ ապրելով այսինքն այդ հոտը շնչելով ամեն առավոտ հոտը գալիս է ժամը 6-ին 7-ին դու հոտը գալիս է երեկոյան ու ժամերին այդ հոտը գալիս է քամիների ժամանակ հոտը ահավորած է բացի այդ էլ խոզաբուծարան կա դե պատկերացրեք երկու ձևի համ խոզաբուծարանի հոտը կեղտա ջրերի հոտը որ լվանում են ինչ են անում, մեկ էլ աղբավայրի հոտը։ Թող ղեկավարներից մեկը մի օր ավտոմեքենան քշի գա հասնի ստե այդ ժամերին ու պրոստը ուղղակի ինքը կարանա հասկանա ստե ժողովրդի բողոքը։ Մի հատ այդ հոտը շնչի, տենա իրոք ճիշտ են էս մարդիկ ասում, թե ստում են։ Մի հատ իրան գան, դա իրանց կաշվի վրա ազգան։ Գան ու մի հատ հասկանան, բանը ինչումն է։ Ոչ մեկի վեճին էլ չի։ Տարոն Մարգարյանը անունը դրել ենք Տարոն Մարգարյան Անդրանիկ Մարգարյանի որդին, որ իր հոր նույն ձևի հայրենասեր, ազգին նվիրված գործողությունները Երևան քաղաքին վերաբերող գործողությունները կանի, ոչ մի բան չի անում։ Իրենք ինչ անում են, կենտրոնում են անում։ Մենք ստեղ 5-րդ սորտի մարդ ենք։ Բլի 3-րդ, 4-րդը չէ, 5-րդ սորտ։ Մեծ խոսում են, ընտրությունների ժամանակ դռնեդուր են ընկնում, խնդրում են, որ ձայնը տվեք մեզի։ Ողորմելու նման խնդրում են փող են առաջարկում ձայնը տվեք մեզի։ Իրանց բիզնեսի համար բնականաբար քաղաքից չեն հեռացնում աղբավայրը, որ ավելի քիչ գումարներ վճարեն, ավելի քիչ բյուջեից գումարներ դուրս տանեն, մնացած գումարները դնեն իրանց գրպանը։ Տանիցով են ապրում։ Դե մտնում են աշխատում են 4 կողմը որ նայեք կտեսնեք ամենքի հայատներում կուճուճ դրած է։ Մեկը շիշտ է հանձնում, մեկը կոշիկի տակացուն է հանձնում, մեկը պլաստմասն է հանձնում, մեկը պղինձ ալյումինն է հանձնում, տուժվողներն են մենք տուժվում ենք։ Դուք ինչ եք կարծում, եթե իրանք այնտեղով այդ աղբով ապրում են, այսինքն աղբի մեջ կա այն ինչը որ կարող են իրանք փող գումար աշխատեն, թե ցելոֆոնա, թե շիշա, իրանք ինչ կբարձրաձայնեն, չէ, իրանք ձեռնատու է։ Ձեռնատու է, երևի այդ մեքենայով աղբը որ տանեն, լցեն իրանք դռան դեմը, կասեն նորմալ է։ Բայց մեր համար նորմալ չի, մենք ուզում ենք նորմալ ապրենք, ես այդ կոչվում է Շենգավիթի տարածք։ Ոչ տրանսպորտ կա, ոչ մի բան չկա։
բնակում եմ Խալբերթի 32 փողոցում։ Աղբանոցն էլ մեզնից մի քիչ ներքև է, բայց հոտը ամառվա շոքերին հոտը շատ ուժեղ է, շատ գեշ հոտ ունի։ Ամառվա այն իրիկվա ժամերին 7-8 կողմերը այդ ժամերին է հիմնական, որ այրում են երևի արդեն իրանք այդ ժամանակ ծուխը շատ գեշ հոտ ունի։ Հետո քամիների ժամանակ ցելոֆոնները լրիվ օդ է բարձրացնում բոլորը։ Այո, հա, սա տարածքով մեկը լինում է։ Ինչ կուզեիք որ փոխվեր։ Փոխվեր, որ ավելի բարեկարգ լիներ այդտեղ, ինչ որ կանաչապատում անեին, կամ ինչ որ մի աշխատատեղ թեկուզ բացեին, աշխատեինք թեկուզ։ Ինչ որ մի նորմալ բան լինի, որ անցնելուց էլ տրանսպորտով էլ անցնում ես, այդտեղ արդեն հիմա հնարավոր չի տեղով անցնել։ Հոտը շատ ահավոր է։ Որ սառոթը փչում է, այդ աղբերը գալիս է այս կողմ։ Այս կողմ։ Մեր դեմինը բոլոր իրանք էլ են հավաքում են։ Հավաքում ենք, տանում ենք, քցում ենք ընդ ձոգերը։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է կառուցել նոր միջազգային չափորոշիչներին համապատասխան աղբավայր բոլոր ենթակառուցվածքներով։ Աղբավայրը նախատեսվում է Նուբարաշենի հենց աղբավայրի հարակից հատվածում, մասամբ նաև աղբավայրի դեռևս չօգտագործված հատվածը օգտագործելով Նուբարաշենի աղբավայրի հարակից տարածքում 32 հեկտար տարածքի վրա ենք նախատեսում։ Աղբավայրը բաղկացած է լինելու 5 այսպես ասած կլաստերներից, որից վարկային միջոցներով կկառուցվի այդ ծրագրի շրջանակներում կկառուցվի 2-ը։ Յուրաքանչյուր կլաստերը ենթադրում է բացի առաջինից, որը մի փոքր մեծ է, ենթադրում է մոտ 5 տարի շահագործում, 350,000 տոննա տարեկան աղբի պարագայում, դա Երևան քաղաքի եւ հարակից մի քանի գյուղերի շրջանների աղբի ծավալն է գնահատված, շատ մոտավոր, եւ այդ աղբի քանակը պահպանվելու դեպքում ըստ էության նոր աղբավայրը իր բոլոր ենթակառուցվածքներով նախատեսվում է 28 տարվա համար։ Խնդիրը այստեղ է նրան մականում, թե ինչ պետք է անենք 30 տարի հետո, նորից նոր 30 հեկտար, նոր վարկեր եւ փաստորեն նոր աղբավայր պետք է կառուցվի, թե կարելի է հենց ի սկզբանե այս աղբավայրը դարձնել կայուն, ի վերջո Հայաստանում սկսել վերամշակում, որը կօգնի աղբի քանակը քչացնել եւ շատ ավելի այն աղբը, որ հնարավոր չի վերամշակել, շատ ավելի երկար ժամանակ ուրեմն այնտեղ կտեղադրվի։ Չնայած պետք է էտել նշեմ, որ վերամշակողներ արդեն իսկ Հայաստանում կան, ուղղակի պետք է համագործակցություն հավանաբար իրանց հետ ավելի ճիշտ վարվի։ Նշեմ, որ Բելարուս, Մոլդովա, Վրաստան նույնպես նորից եվրոպական բանկերի տրամադրած ֆինանսներով կատարվել են նման ուրեմն աղբավայրերի կառուցում եւ այնտեղ բարեբախտաբար իրենց համար վերամշակման տարերը եղել են։ Մասնավորապես Մոլդովայի դեպքում մոտավորապես 25-26 միլիոն եվրո ծրագիր է էլի իրականացվել ու այնտեղ ուզում ասեմ գինը նույնն է եղել ու վերամշակման տարը եղել է։ Միանշանակ այդ պահանջն է, որ եթե նույն գումարն է մոտավորապես եւ մենք էլ հատկապես որ վերամշակողներ արդեն ունենք, ապա անպայման այդ տարը անպայման լինի ծրագրում։ Դա բիզնես
կոմպոնենտ է, կամ այսպես ասած ենթադրում է բիզնես կոմպոնենտ, որովհետև ի վերջո ցանկացած նյութ օգտագործման պիտանի, որը կարող է գեներացվել աղբի վերամշակումից կամ տեսակավորումից, դա ենթադրում է շուկա, վաճառք եւ այլն։ Քաղաքապետարանը որպես այդպեսի բիզնես գործընթացների մեջ ներգրաված մարմին չէ եւ չպետք է լինի մեր համոզմամբ։ Դրա համար մենք այդ կոմպոնենտը առանձնացրել ենք, մենք եվրոպական ներդրումային բանկի հետ խոսել ենք։ Ենթադրում ենք, որ առաջիկայում կհատկացվի նաև դրա մասնորդ, չնայած մենք մեր ուժերով պատրաստել ենք փաթեթ, բայց որպեսզի փաթեթը լինի միջազգայինորեն ընդունված ձևաչափի մեջ, այդուհանդերձ եվրոպական կառույցների օգնություն այստեղ անհրաժեշտ է եւ նախատեսում ենք հայտարարել մրցույթ համայնք մասնավոր համագործակցության շրջանում PPP ֆորմատով, որպեսզի մենք ունենանք հստակություն, թե որ դիրքորոշումն է ճիշտ, դրա լավագույն ապացուցման ձևը դա միջազգային լայն ֆորմատի մրցույթն է եւ եթե կլինեն հետաքրքրողներ, մենք պատրաստ ենք հատկացնել տարածք, որտեղ իրենք կարող են կառուցել եւ տեսակավորման, հետ տեսակավորման մասին է խոսքը եւ վերամշակման գործարան։ Կիոտոյի արձանագրության շրջանակներում, մաքուր մեխանիզմի իրականացման շրջանակներում համաձայնագիր էր կնքվել Հայաստանի եւ Ճապոնիայի միջև, որ մեր աղբավայրում իրենք կիրականացնեն այդ գազի առաջացման մեթանի եւ այլ գազերի այդ հավաքագրումը այդտեղ հավաքը եւ կայրեն եւ կօգտագործեն էլեկտրոէներգիա ստանալու համար։ Ինձ զանգահարեցին, ասեցին, որ Ճապոնիայի պատվիրակությունն է եկել եւ ուզում է գալ ձեզ մոտ համասարան ձեզ հետ հանդիպելու։ Ասեցին հետեւյալը, որ 50 անգամ Ճապոնիայի պատվիրակությունները եկել են Երևան եւ ձեռնունայն վերադարձել են, որովհետեւ քաղաքապետարանը դա մոտ մի 10 տարի առաջ էր։ Քաղաքապետարանը ոչ մի կերպ չի համաձայնվում տրամադրել տարածք, որպեսզի իրենք սկսեն աշխատել։ Եվ ասեցին, որ Ճապոնիայի կառավարությունը անվստահություն է հայտնում Հայաստանի կառավարությանը, եթե այս անգամ էլ իրենք արդյունքի չհասնեն, որից հետո տարածք տրամադրվեց, բայց 37 հեկտարից տրամադրվեց ընդամենը 36 հեկտարից 7 հեկտար։ 7 հեկտարը բացարձակ բավարար չէր, որպեսզի էլեկտրոէներգիա ստանան։ Եվ նաև այդ մասը հայկական կողմը հանեց ծրագրից։ Զարմանալի երևույթ է ուղղակի, պարզվեց, որ մենք ուղղակի գազը կարող ենք ստանալ եւ այրել։ Հիմա եթե գնաք այնտեղ նկարեք, կտեսնեք։ Գազը ստանում ենք, այրում ենք։ Մարդիկ ընտանիքներով այնտեղ ապրում են եւ այդ հակասանիտարական պայմաններում աղբի տեսակավորում են իրականացնում փաստորեն եւ դա ինչ որ մեկի բիզնեսն է եւ ինչքան հասկանում եմ անձեռնմխելի բիզնես է։ Լավ չի, ստե ոչի բանը լավ չի։ Լավ չի, պրոստը գալիս ենք ինքնուրույն յոլա ենք դեպի։ Դժեխի մեջ ինչ լավ է։ Ինչ կարգի եկամուտ է բերում այդ ապես օրը։ Մեզի ոչի բան ապրում է ազատում։ Իրանց համար է ցաղ լավը լինում, մենք պալիբոմը պախատ ենք ունել, երբ այս շիշ ենք հաղթել, բանկի մեջ հավորդարում, իրանք ծախեն 500 Ոչ թե մենք չենք աշխատում դրա համար, ծախսել ընտանիքում ենք, երեխա ունենք, վանում ենք։ Ասենք իրանք որ կան այդ զավոդը դնեն ամսական տան այդ ցելի ամիս այդ երեխան ինչ ա ուտել, զիբի, թե քարն տալու։ Ձմեռներ ձուն, սենց էլի գիտես օրվա հացի փողը տանես։ Ինչքան աշխատեք, այնքան ավել տանելու է։ Ուսումնասիրության մեջ այդ անձանց խնդիրներն են ներառված եւ ընդհանուր կազմակերպության դաշտում
այդ անձանց որոշակի սոցիալական աջակցության, խոսքը չի վերաբերում փողով աջակցության, նրանց աշխատանքի տեղավորման կամ որոշակի սոցիալական ինչ-որ ծրագրերում ներգրավման խնդիրները նույնպես դրված են ծրագրի որպես բաղադրիչ եւ կարծում եմ խնդիրը կլուծենք։ Եթե գտնում ենք, որ մեր բնակչությունը դեռ այնպիսի մակարդակ չունի, մշակույթ չունի, էկոլոգիական, որ ինքը տեսակավորումը իրականացնի, գոնե կան քաղաքներ, որ օրինակ ամնում շատ քաղաքներ այդպես է, ոչ թե բնակչությունն է անում, այլ տեղում բերում են աղբը, այսպես կոնվեյերով աղբը գնում է, մարդիկ աշխատում են այնտեղ, հենց տեղում տեսակավորում են։ Հիմա այն մարդիկ, որոնք արդեն այդ փորձը ունեն, այդ գիտելիքը ունեն, փաստորեն այդտեղ անում են, դա կարող են անել ուղղակի նորմալ սանիտարահիգիենիկ պայմաններում։ Ընդհանրում ենք, որ մենք աշնանակ ունենանք պայմանագիր եւ աշխատանքների մեկնարկ։ Բնական աշխատանքները կմեկնարկեն սկզբից նախագծային, որը չեմ կարծում երկար ժամանակ տևի, բայց այնուհանդերձ մենք ենթադրում ենք, որ հենց 18 թվականին մենք նաեւ բնության մեջ կունենանք մեկնարկ եւ մեկնարկելուց հետո լիարժեք աշխատանքների ավարտ նախատեսվող 24 ամսվա ընթացքում, բայց սկզբում բնականը պետք է կառուցենք նոր աղբավայրը, որպեսզի կարողանանք աղբի օրական գեներացվող ծավալը ուղղենք դեպի նոր աղբավայր, որից հետո արդեն մեկուսացման աշխատանքներ կիրականացվեն։